Հայաստանի վարչապետի տիկին Աննա Հակոբյանին Ֆրանսիա կատարած այցի շրջանակներում հունիսի 28-ին ընդունել են Նիցայի քաղաքապետարանում։ Այստեղ անցկացված հանդիպում քննարկման ընթացքում քաղաքապետի առաջին տեղակալ Անտոնի Բորեն նշել է, որ Հայաստանի հետ Նիցայի ամուր կապը հաստատվել է 1988-ի երկրաշարժից հետո։ Հետագայում արդեն Նիցան ու Երևանը հռչակվել են քույր քաղաքներ։ Նիցայի հայկական համայնքը մեր պարծանքներից մեկն է, որովհետև հայ բնակիչները, լինելով Ֆրանսիայի լիարժեք և օրինապաշտ քաղաքացիներ, պահպանում են իրենց հայկական արժեքները, արմատները, ինչի վառ ապացույցը Պարսամյան դպրոցն է։ Բորենը հավելել է, որ իրենք բարձր են գնահատում կոռուպցիայի վերածմանը ուղղված վարչապետ Փաշինյանի ջանքերը, և նրա ընտրվելուց հետո ակներև է Հայաստանում ժողովրդավարության զարգացումը։ Հանդիպմանը ելույթ է ունեցել նաև Սիմիե հիվանդանոցի բժիշկ պրոֆեսոր Պիեր Մարտինին, պատմել, որ 2005-ին Նիցայի քաղաքապետի գլխավորած պատվիրակության կազմում այցելել է Հայաստան, եղել Գյումրիում, քաղաքային հիվանդանոցներից մեկին բժշկական սարքավորումներ նվիրաբերել։ Վարչապետի տիկինը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար շեշտել է, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները օրինակելի են բոլոր ոլորտներում՝ քաղաքական, դիվանագիտական, կրթական, մշակութային, առողջապահական։ Կարծում եմ, Կոտդազուրի շրջանի հետ համագործակցությունն ընդլայնելու և խորացնելու մեծ ներուժ կա, հատկապես զբոսաշրջային փորձի փոխանակման և նորագույն տեխնոլոգիաների ոլորտում, որոնք Հայաստանում սերընդհանուր զարգացում են ապահով։ Միահույսն, որ Նիցայի արևասեր բնակիչները նոր փորձառություններ և հարուստ տպավորություններ կունենան Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն ընտրելիս։ Հանդիպման ավարտին Աննա Հակոբյանը այցելել է քաղաքապետարանի հարևանությամբ գտնվող հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի պուրակ։ Նիցայի քաղաքապետարանը այն առաջիկայում հիմնանորոգելու է։ Հաջորդ կանգառը Մոնակոն էր։ Այստեղ Հակոբյանը հանդիպել է երեխաներ և ապագա հիմնադրամի ներկայացուցիչների հետ, ծանոթացել հիմնադրամի գործունեության ուղղություններին։ Վարչապետի տիկինն էլ ներկայացրել է իր ստեղծած «Իմ քայլը» և «City of Smile» հիմնադրամների կատարած աշխատանքները։ Կողմերը համաձայնել են, որ հիմնադրամները ունեն շատ ընդհանրություններ և հնարավոր է արդյունավետ համագործակցել։ Պայմանավորվել են համատեղ ծրագրերի մանրամասները քննարկել հնարավորինս շուտ, իսկ արդեն սեպտեմբերին Երևանում հանդիպել առարկայացնելու դրանք։ Վարչապետի տիկինը Մոնակոյում ծանոթացել է նաև արքայազն Ալբերտ II-ի պատվավոր նախագահությամբ գործող երեխաների բարեկամության համաշխարհային ասոցիացիա հիմնադրամի գործունեության մանրամասներին։ Քննարկել են հնարավոր համագործակցության հիմնական ուղղությունները, պայմանավորվել հստակեցնել Հայաստանում իրականացվելիք ծրագրի դրույթները ու հնարավորինս արագ դրանք կյանքի կոչել։ Նույն օրը Աննա Հակոբյանը հյուրընկալվել է Մոնակոյի պետական նախարարությունում։ Քննարկվել են սոցիալական առողջապահական ոլորտներում երկու երկրների գործակցությանն առնչվող հարցեր։ Նշվել է, որ դրա նախադեպը արդեն կա։ Հունիսի 28-ի այցելությունները եզրափակվել են Մոնակոյի աշխարհահռչակ օվկիանոսագիտական թանգարան ինստիտուտում։ Հունիսի 29-ին Հայաստանի վարչապետի տիկինը այցելել է Նիցայի Լենվալ մանկական հիվանդանոց։ Այստեղ ևս քննարկվել են համագործակցության հեռանկարները։ Հիվանդանոցում պատրաստակամություն են հայտնել ընդունել հայաստանցի գործընկեր բժիշկներին։ Հակոբյանը այնուհետև եղել է Նիցայի Մասենա թանգարանում, որը կրում է Նապոլեոնի զորահրամանատարներից Անդրե Մասենայի անունը։ Նրա ժառանգների կառուցած դղյակը նվիրաբերվել էր պետությանը այն թանգարանի վերածելու պայմանով։ Վարչապետի տիկինը շրջայց է կատարել նաև Նիցայի հին քաղաքում, եղել Շատո Դնիսում, քաղաքի հիմնադրման վայրում։ Աննա Հակոբյանի քառորդի այցը Ֆրանսիա և Մոնակո ավարտվել է։ Աննա Զախարյան, Լուրեր։